Բարև ձեզ։ Շատ սպասեցիք։ Հա, երկար ժամանակ։ Մտանք սուրճ խմելու։ Ֆուտբոլի դաշտ։ Ֆուտբոլի դաշտ ենք սարքել։ Շնորհակալություն մեր գյուղի համար, որ կատարած այս հայրենանվեր աշխատանքի։ Ես ոչ ստանում եմ։ Հետո ընկերություն ունեմ։ Մեր գյուղի համար, որ այսքան եք արել, ես պատկերացնում եմ հանրապետության համար ինչքան է։ Նրանց որ արխեի։ Շատ լավ։ Սիրելի բարեկամ, ուրեմն 2024-ի ջրհեղեղի ժամանակ Խաշթառակի կամուրջը փլուզվել էր ու հետո մեծ դժվարություններով այն ներքևը այն կամուրջը սարքեցինք, մի կերպ, հետո քշեց տարավ, բայց հետո երբ որ այս բանը տեսանք, Ախթալայում լուծումը տեսանք, հետո հասկացանք, որ սա այս լուծումը բոլոր տեղերում մեր խնդիրը կլուծի։ Հիմա եթե նայեք կամրջի բարձրությունը, այստեղ բացառված է, էլի, եթե մի ջրհեղեղ չկա, տեն ջրհեղեղ, որ այս կամրջին կարա վնասի, բայց հիմա Խաշթառակ գյուղը ունի երկու կողմանի շատ մեծ անցունակությամբ կամուրջ, հուսալի, որը իմիջիայլոց բանա մի թռիչքով է, այսինքն գետի մեջ չունի ինքը հենման կետ, նախորդ կամուրջի պրոբլեմն էր, որ գետի մեջ հենման կետ ուներ եւ ջուրը խփել, հավաքել էր ծառ, մառ, քար եւ այլը, տվել, ավիրել էր։ Այ հիմա սենց վիճակ կա, ընդհանրապես խնդիր չկա։ Դուք հիշում եք, որ այս ժամանակին թե Աղթալայի, թե Խաշթառակի համար ասում էի, որ մենք գեղագիտական բարձր արժեքի կամուրջ նախագծենք, ու հիմա էլ այդ հիմա այս կամուրջը ընդհանրապես հուսալի է։ Ճիշտ է, ինքը ընդունված անվանել ժամանակավոր կամուրջ։ 80 տարեկան երաշխիքը։ 80 տարի երաշխիքով, հիմա այնպես որ լավ ժամանակ ունենք մտածելու, ընդ որում հետիոտնային մայթով եւ այլն եւ այսպես շարունակ։ Նայեք, շատ լավ։ Պարոն Խաչատրյան, իրոք տեսքն էլ է լավ, այսքան։ Որոշել ենք լուսավորենք էլ։ Լուսավորենք ընդհանրապես խնդիր չի լինի։ Ափերը եղա, պետք է ափերը կողքի տալու, որ կամուրջի հետ կապված խնդիր ունի։ 45 Հա? 43 մետր Հախուլից երկար է, իսկ Աղթալայից մոտավորապես նոճված։ Ու բեռնակարողության խնդիր էլ չունի, ցանկացած բեռնատար, որ ճանապարհներին թույլատրված, չթույլատրված ցանկացած բեռնատար։ Հոյակապ գործ կա, ասած։ Էս էլ ա ճշգրիտ, ոնց որ ես պատկերացնում էի այս նախագծի իրականացումը, ճշգրիտ իրագործված է։ Դե շնորհավոր, ուրախության օգտագործեք, ծնունդի, կնունքի, հաջող։ Շնորհակալ ենք, երախտապարտ ենք ձեզ բոլոր փոփոխությունների համար, երկրում կատարված, անչափ շնորհակալ ենք։ Անչափ շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Որ բոլորի հետ եք, բոլորի հետ Լավ եք, ժողովուրդ ջան։